պատասխանը կտամ։ Ես 15 երեխու կողմից խոսում եմ, դուք վառեցիք 15 երեխուն ձեր կեղտերը ծածկելու համար։ Ես իմ երեխուն եմ ուզում, ինձ ոչ մի բան պետք չի, ոչ թոշակ, ոչ աշխատավարձ, ոչ մի բան իմ լափելով, դուք ոչ մի բանի չեք հասնի, ես իմ երեխուն եմ ուզում, ես շատ տանջանքով 18 տարի քայլել եմ այդ երեխու հետ, ուր ա իմ երեխեն, խի եք սևամորթ դարձրիք մեզի, խի կարաս ասես, ես չեմ հանգստանում, ես գիշերը արցունք լաշկելիս իմ երեխին եմ ուզում, ոչ մի բան պետք չի ինձ։ Դուք տարաք մեր երեխեքին վառիք, ողջին տարած բերիք դրիք իմ առաջը, իմ երեխեն Ատոմնի սիրում էր, ոչ մի արի, ես դուք ավարտեք, ես դուք ավարտեք, եմ քեզնից, դուք ավարտեք, իմ երեխեն դոշ տված, դպրոցի մոտից որ ես եք գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրել, որտեղ դուք իմ երեխի մահվան պատճառը դառաք։ Դուք սպանիք եք 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրացրի, մանկապարտեզ սարքի, դպրոց սարքի։ Ինչի համար եք դպրոց սարքը, որ թուրքերը գան լծվեն։ Դա դրա համար ես չեմ ուզում իմ քյորբա երեխեն թուրքի բաժին դառնա։ Ես չեմ ուզում, որ իմ երեխեն թուրքերի հետ ամուսնանա։ Չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ երեխուն, կարաս իմ երեխուն բերես, ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Դուք ավարտեք, ես կարձագանքեմ։ 18 տարի երեխա եմ Դուք ավարտեք, ես կարձագանքեմ։ 18 տարեկան երեխա եմ գրկել, պահել եմ, մեծացրել, իրա հետ քայլել եմ, ու այսօր իմ երեխան չկա, ես իմ երեխին եմ ուզում, 15 երեխուն եմ ուզում։